Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը 2023 թվականին իրականացրել է 20 ծրագիր և 203 միջոցառում, ծախսելով 218 միլիարդ 780 միլիոն դրամ։ ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանն ազգային ժողովում ավարտվող 2023 թվականի պետբյուջեի կատարողականի նախնական քննարկմանը ներկայացրել է տարեկան հաշվետվությունը։ Անդրեասյանն ընդգծել է, որ ֆինանսական միջոցների մեծ մասը կրկին ուղղվել է կրթության ոլորտին։ Այս անգամ հատկացումները կազմել են 75%-ից ավելի։ Նախադպրոցական կրթության ոլորտում մենք շարունակել ենք նախադպրոցական պետական չափորոշչի ներդրման աշխատանքները արդեն 190 մանկապարտեզներում, շարունակել ենք մանկավարժների մասնագիտական զարգացման ուղղությամբ ծրագրերը, ավելի քան 1500 մասնագետ է վերապատրաստվել։ Նախարարը կարևորել է, որ սեպտեմբերից բոլոր դպրոցներում ներդրվել է հանրակրթության նոր չափորոշիչը՝ փուլային սկզբունքով։ Անդրեասյանը խոսել է նաև Տավուշի մարզում փորձարկվող ավարտական քննությունների նոր մոտեցումների մասին, նշելով, որ առաջին արձագանքները դրական են։ Նա անդրադարձել է նաև կամավոր ատեստավորման գործընթացին, ներկայացնելով կարևոր ցուցանիշներ։ Նախորդ տարի հերթական վերապատրաստման ատեստավորման պրոցեսին շուրջ 9000 ուսուցիչ է մասնակցել, կամավոր ատեստավորմանը մասնակցած նախորդ տարվա ուսուցիչների ցուցանիշը 4293-ն է։ Ընդհանուր առմամբ 21-23 թվականների կամավոր ատեստավորման արդյունքում բարձրացված աշխատավարձի հնարավորություն են ստացել 3830 ուսուցիչներ, որը կազմում է պետական դպրոցներում աշխատող ուսուցիչների շուրջ 14%-ը։ Նախարարի խոսքով, նախորդ տարի գործարկել են տարակարգի նոր մեխանիզմը, որով արդեն 100-ից ավելի տարակարգ ստացող ուսուցիչ կա։ Առաջին անգամ շնորվել է նաև 4-րդ աստիճանի տարակարգ, որը 50% հավելավճարի հնարավորություն է ստանում։ Արդյունքում հավելավճարի բոլոր այս ծրագրերով մենք ունենք 400 000 դրամ և ավել աշխատավարձ ստացող ավելի քան 220 ուսուցիչ։ Անդրեասյանը կարևորել է նոր ուսուցիչների էական ավելացումը։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը զեկույցում նաև տեղեկացրել է, որ ակադեմիական քաղաքի գլխավոր հատակագծի վերջնական տարբերակը պատրաստ կլինի հուլիսին։ Զուգահեռաբար շրջանառվում են մի քանի նախագծեր, որոնք հնարավորություն են տալու պայմանագրեր ունենալ տրանսպորտային նախագծի հետ կապված, քաղաքի ամբողջական կառավարման քաղաքաշինական զարգացման ուղղություններով։ Այս բոլոր հարցերին լուծում տալու համար նախարարությունն աշխատում է միջազգային գործընկերների հետ։ Աշխատանքների ընթացքը ցույց է տալիս, որ ակադեմիական քաղաքի ուղղությամբ մենք բավականին որակյալ նախապատրաստական փուլում ենք, որը նաև իրականացման շատ լուրջ հիմքեր է դնում այս մեծածավալ ծրագրի համար։ Անդրեասյանն անդրադարձել է նաև Կիրանցի նոր դպրոցին, որը մոտ է սահմանին։ Նախարարը նշել է, մենք պատրաստ ենք շահագործել նոր դպրոցի շենքը անվտանգության հավելյալ միջոցառումներ ձեռնարկելուց հետո, իսկ եթե տեղի բնակիչները չհամաձայնեն, ապա կկառուցվի նոր դպրոց, իսկ արդեն կառուցվածը կծառայի այլ նպատակի։ Նախարարը նաև արձանագրել է, որ մարզական ոլորտում Հայաստանը շարունակում է հաջողություններ գրանցել։ Անդրեասյանը մեր մարզիկներին հաջողություն է մաղթել Փարիզում կայանալի կամարային օլիմպիական խաղերում։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արսեն Թորոսյանն էլ հետաքրքրվել է, թե երբ կկայանա ամերիկացի աշխարհահռչակ ռեփեր Սնուպ Դոգի երևանյան համերգը։ Անդրեասյանը նշել է, որ սպասում է ժամկետների վերաբերյալ կազմակերպության առաջարկներին։ Հնարավոր է, որ համերգը կկայանա օգոստոսին։ Նարեկ Արոշանյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։